Պատկերացնում ենք, որ քաղցկեղը դա մահացու է, իսկ բուժման դեպքերը ավելի շուտ հրաշք են, ոչ թե օրինաչափություն։ Հիշում եմ, ճիշտ ասած, մի քանի տարի առաջ մեր սիրելի Էդգար Դյանջումյանի հետ կապված քննարկում ենք հիմնարկում նրա ապաքինումը, ու էլ եկաք այդ եզրակացության, որ հա, իրոք հրաշք էր։ Բայց պատկերացրեք, երբ որ այդ հրաշքը տեղի է ունենում անձամբ ձեզ ծանոթ ձեր կողքին ինչ-որ մարդու հետ, մի քիչ շատ իրական է, շատ ավելի դժվար է ընկալելը, դրա համար այդպես զարմացած շոկի մեջ էի։ Ամեն դեպքում շատ ուրախ էի, որ ինքը ապահովվել է, բայց միևնույնը չէի հասկանում, ոնց կարող է մարդ այդպես հանգիստ դրա մասին խոսի, որովհետև ինձ համար այն ժամանակ ցավոք քաղցկեղը դեռ դատավճիռ էր, համապատասխանաբար այդ մարդն էլ դատապարտյալ։ Երբ որ անցյալ տարի ինձ մոտ սկսեցին քաղցկեղ կասկածել, միակ ստապ միտքը, որ ինձ փրկում էր ինչ-որ հուսալքությունից, դեպրեսիվ տրամադրություններից, այն էր, որ ես անձամբ ճանաչում եմ մի մարդու, ով անցել է այդ ճանապարհով, լիարժեք ապաքինվել է։ Հիշեցի, որ բուժումից հետո բժիշկս ինձ հարցրեց, դեմ չեմ լինի, եթե իմ հեռախոսահամարը տա այլ հիվանդների, ովքեր ունեն նման ախտորոշում, որտեղ շատ հաճախ հիվանդները իսկ ախտորոշման մասին լսելուց հետո այնպես են հուսալքվում, որ նույնիսկ հրաժարվում են բուժումից ու հաճախ վերապրածների հետ խոսելուց հետո են միայն այդ վիճակից դուրս գալիս։